Հայաստան դա վերացական հասկացողություն չէ։ Ինքը մի բուր հողա, մի բուր ջուր, երեխա, իրավունք, օրենք, այդ ամեն ինչը մատերիալիստական, նյութական բաներ են ու հերիքա այդ ընդ վերացականացնենք, շատ ինչ-որ հոգևորացնենք, այդ ամեն ինչը չէ։ Սերը գուցե չես կարող արտահայտես, հա, հայրենասիրությունը, ասենց խոսքերով ասես, ինչ բան է, բայց ինքը ունի գործողություն ու հայրենիք ուզում է, որ նա սիրես գործողությամբ։ Հասարակությունները, պետությունները քանդվել են հենց անտարբերության, մարգինալ հատվածի պատճառով։ Լինել ոչ անտարբեր, նույնիսկ եթե դու գիտես, որ դա կարող է վտանգավոր լինել, բայց քո չափով, քո մասով, լինել արձագանքող շրջակա միջավայրի նկատմամբ, երբ որ տեսնում ես անարդարություն։ Ես ինքս այն մարդն եմ, որ ամբողջ օրը բողոքում, չկա անկախություն, ազատություն, չի երիկում, բայց այդ բողոքում եմ, որ լավ լինի, հասկանում եք, ոչ թե բողոքում եմ, որ հենց այն ճուզողություն եմ անում, այլ չէ, ուզում եմ շատ խոսեմ մի քիչ, որ գոնե այդ պակասը լրացվի։ Ну, անտերբերությունը ասեմ, այդ շատ արդեն դարերով եկած մի բան է, որի հիմքը հենց այդ է, որ շեշտը ոչ թե քո ներս ես դնում, այսինքն ոչ թե ես եմ այն մարդը, որ կարող է փոխի, ես եմ այն փոփոխությունը, որն ուզում եմ տեսնել աշխարհում, այլ գցում ես ուրիշի վրա։ Մենք ինչով ենք այդ փորձում ջարդել այդ անտարբերությունը։ Իհարկե, մեր նպատակը դա չի, բայց գործունեության ընթացքում նաև գուցե ազդում են այդ գործոնների վրա։ Եթե խնդիրը կա, ինչպես բոլորն են դա տեսնում, մենք փորձում ենք, որ այդ խնդիրը չլինի, այսինքն մենք փորձում ենք լուծել այդ խնդիրը, մի անգամ է ստացվում, մյուս անգամ, ու գիտեք, արդյունքը այնքան է, ինչքան քո պայքարն է, որ միշտ մեզ ասում են, ահա, տեսակ չստացվեց, կամ տեսակ ես մի բանը չստացվեց, ես միշտ ասում եմ, մենք այնքան պայքարեցինք, ինչքան որ արդյունք ունեցանք։ Այս իմ երգիրը ինձ դուր է գալիս իրականում, շատ բան չանենք, գոնե ունենք սոցիալական պետություն, հասկանում եք, այսինքն գոնե ունենք այս փոքր պետությունը, իր կարողացածի չափով փորձում է մտածել քաղաքացիների համար, դրանք շատ կարևոր բան են։ Ուրիշ հարց է, որ լիքը բաներ կան, որ ես շատ եմ ուզում ավելի շատ լինի, դրանք չկան, դա էլ անկախությունը տվել է հնարավորություն այդքանը գնահատելու, հասկանալու, փորձ անելու, որ դա լինի, այսինքն խոսքի ազատություն պետք է լինի, պետք է ժողովուրդը կարողանա ինքը որոշի կոնկրետ ինչ իշխանություն է ուզում, այսինքն սոցիալական իշխանություն, կոմունիստական, չգիտեմ, ոչ կոմուն, լիբերալ, ասենք, այդ պետք է հնարավորություն ունենաս։ Սովոր ենք, երբ որ մենք բոլորս խոսում ենք եւ շատ մոդայք, երբ որ ասում են, մենակ միայն հայերը կարող են, եւ թվարկում ենք այն բոլոր օրենքի խախտումները, որոնք հայերանում են ու դրանով հպարտանում են։ Ես կարծում եմ, որ դա փոքր անգրագետ եւ չկայացած ազգերի հատկանիշն է, երբ որ իրենք գովում են, թե ինչ կարող են անել օրենքից դուրս։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք անել ավելին, մենք կարող ենք օրենքը պահպանել եւ կարող ենք լինել օրինապաշտ հասարակություն, որովհետեւ այդ օրենքները գրվել են, որպեսզի կարգավորեն մեր բոլորի կյանքը, որպեսզի քաոսը չվերածվի մեր երկիրը։ Ես համարում եմ, որ ամեն մարդ պետք է սկսի իրանից, անձամբ իրանից, իր երեխաներից, իր ընտանիքից, որովհետեւ եթե մենք, քանի որ մենք շատ էգոցենտրիկ ազգ ենք եւ յուրաքանչյուր երթուղային տաքսի վարորդը կարա պրեզիդենտ աշխատի, կանաչի ծախողը կարա լինի, չգիտեմ ինչի նախարար, ես համարում եմ, որ չէ, ես չեմ կարա լինեմ ոչ նախագահ, ոչ նախարար, ես պետք է անեմ ինչ որ ես անում եմ լավ, ու կապ չունի ինչ եմ դանում, ռադիոյի հաղորդում եմ պատրաստում, TV-ի, չգիտեմ, ընտանիքում ես երեխայի հետ ես պատում եւ այլն։ Եվ շատ կարեւորն իհարկե այդ մանրուկները, որոնք որ մեր համար են արված։ Եվ ես շատ կուզեի, որ օրինակ դա լիներ կյանքի մի օրենք չգրված, որ օրինակ հայը հային երբևիցե չփորձի խափի, ցավ պատճառի, չինեմ հայհոյի, որ մենք այդ խնդիրները չունենանք, շատ ու շատ մնացած խնդիրները չի լինի ինքնըստինքյան։ Եվ եթե մենք վերջը վերջով սովորենք մենք մեզ հարգել եւ սիրել մեր ազգի ներսում, նաեւ մնացած աշխարհին էլ այնպես կսկսենք վերաբերվել, եւ շատ կարեւոր է, որ մնացած աշխարհն էլ այնպես կվերաբերվի։ Ու պետք է միանգամից արդյունքը փորձել այսօր տեսնել, հնարավոր է չտեսնես, բայց պայքարը դա արդեն արդյունքա։ Երբ որ դու ադեկվատ ռեակցիա ես տալի, երբ որ քեզ ասում են խնդիր, դու չես դեպրեսիվանում, փակվում, կամ այդ չես վերցնում քո վրա, դու պիտի վերցնես, դա քոննա, դու մասնակես, ինչպես երկրի գեղեցկությունն է քոնը, այնպես էլ նա գեղություն է, դու դրա մասն ես կազմում ու դու պարտավոր ես լուծել, դու դրա կրողն ես։ Ես կարծում եմ, որ մեր ապավենը, մեր զարգացման նախապայմանը, մեր հիմնական զենքը մեր երիտասարդությունն է, որոնք այսօր շատ ավելին կարող են անել, քան անում են, եւ այսօր ի վիճակի են անել ավելին, քան կարող են։ Երիտասարդությունը ինչ անի, չգիտեմ, ես կոնկրետ իմ անունից խոսեմ, իմ անելիքը ինչ է, ես իմ գործը առավոտ զարթնում եմ, անում եմ իմ գնում եմ աշխատանքի, ինչքան կարող եմ ուժերս ներածի չափ լավ եմ աշխատում, այսինքն
գլուխ չեմ պահում, սաղոր ադնակլասնիկներում գցած չեմ, այսին ես կոնկրետ իմ գործը անում եմ մասնագիտական լավ, ուսումնասիրում եմ, աշխարհում ով ինչ անում, փորձում եմ ամենալավին նմանվել անել, որովհետև ես հասկանում եմ, որ պետքա դու քո տեղում գտնես քո տեղը, քո տեղում քո գործը անես, հա, ինքնաթերսևորվես ու ստեղծես ավելյալ արժեք քո պետության համար, որովհետև ասենք նայում ենք, չէ, մի 1000 տարվա Հայաստանը ի՞նչն է մնում, նայում ես, ոչ թե մնում է, որ երիտասարդությունը, չգիտեմ, 7-րդ տարում ինչ-որ մի բան արեց, չգիտեմ, գնացին, ինչ-որ արաբների դեմ ակցիա, այդ չի մնացել, բայց մնացել են ինչ-որ կոնկրետ արժեք ստեղծել են, մնացել է գիրք, մնացել է եկեղեցի, մնացել է խաչքար, մնացել է ինչ-որ պետականության կտորներ։ Հայաստանը մենք ենք, և կավելացնեմ, մենք էլ, և նաև մենք Հայաստանն ենք, որովհետև ամեն մեկս մեզանից թե երկրի ներսում, ավելի շատ երկրից դուրս ներկայացնում մի փոքրիկ հողակտոր 29,500 քառակուսի կիլոմետր ընդամենը, և մենք ամեն մեկս կնենցանենք, որ հպարտ լինենք նրանով, որ մենք ներկայացնում ենք այս երկիրը, ամեն մեկ իր բնակավարում կապ չունի, դու ուսանող ես, նախագահ ես, երթուղային տաքսի վարորդ ես, որը որ արտասահմանցի նստացել է մեքենան մնացած Հայաստանով կամ Հայաստանից դուրսը։ Իմ համար շատ կարևոր է, որ մենք բոլորս հասկանանք, որ սա մեր երկիրն է, ու մենք ենք պատասխան տալ այդ երկրի համար։ Եվ վերջովերջով ոչ թե երկիրն է մեզ պարտքար, մենք ենք այդ երկրին պարտքար։ Շատ կարևոր է, որ պետության կողմից էլ գիտակցվի, ինքնագիտակցվի, որ ինքը ոչ թե մի ինչ-որ կառավարչական մարմին է, որը այս կամ այն կերպ կազմակերպում է ժողովրդի կյանքը, այլ ինքը ունի շատ կարևոր հոգևոր գործառույթներ, սեփական ժողովրդի հոգևոր պաշտպանությունը, այդ բարոյական արժեքները, դա պետության հիմքն է։ Որևէ պետությունը սկսել է զերոյից և ընտրություններ են կատարել, կատարել են ընտրություն համասարության և ազատության մեջ, ընտրություն կատարել են պարգավաճության և համասարության մեջ, մեկ ընտրություններ են կատարել։ Տերև եք մեր անկախությանը, որքան տեր լինենք, սիրենք, այնքան այն ուժեղ կլինի և նա այդ ուժեղացնի մեզ։